դրամատարապես կազմում է $2-ից $2.5 միլիոն տարեկան, որը կազմվում է բյուջետային հատկացումներից և արտաբյուջետային կուտակումներից։ Մի քիչ առաջ է սկսեցին ելույթը նրանից, որ արտաբյուջետային կուտակումները շատ թեյի են և քիչ են հավաքում, ես ասի 20 միլիոն, մեր տվյալներով մինչև 80 միլիոն լրացուցիչ գումար մենք կարող ենք հավաքել արտաբյուջետային միջոցներից։ Երկրորդը դա ինվեստիցիոն ծրագրերն են։ Ինվեստիցիոն ծրագրերի շնորհիվ Երևան քաղաքը կարող է ստանալ լրացուցիչ գումարներ, գրանտային ծրագրեր, գրանտային ծրագրերի ներգրավումն է և պարզապես համամասնական վարկային ծրագրեր, որոնք ցածր վարկի տոկոսով միջազգային, ինչի նշեցի, B+ Երևանի ցուցանիշը ֆինանսական ոլորտում, ինչը խոսում է նրա մասին, որ մենք շատ ցածր ոլորտային, շատ ցածր տոկոսով կարող ենք ներգրավենք անհրաժեշտ գումարներ, վարկային գումարներ առնչան։ Այսինքն նորից վարկերի տակ պետք է դնենք Երևանցուն, Հայաստանի Հանրապետության քաղաքացուն։ Մենք գրավիտակ չենք դնում Հայաստանի քաղաքացուն, ես ձեզ թվարկեր։ Գրավիչ է, վարկերի։ Վարկերի տակ, ես ձեզ դրանց փակվել միայն հետակա օրինակի համար ես ունեմ ձեզ ներկայացնեմ, Երևան քաղաքը շատ մեծ մոտավորապես իր լուսավորության և էլեկտրականության անհրաժեշտ ծախսերը կազմում են մինչև $15 միլիոն տարեկան։ Եթե մենք բերում ենք և տեղադրում ենք ժամանակակից ալտերնատիվ էներգետիկայի կայան, դրա տակից մենք ենթադրենք այդ ընթացքում գնում ենք X գումար, դա մոտավորապես 20-ից $30 միլիոն մասին է գնում խոսքը, 1-2 տարվա մեջ հնարավորության հաշվին կարողանում ենք փակել գումարները։ Բոլոր ծրագրերը, որոնք մենք առաջարկելու ենք կապված լրացուցիչ ֆինանսների ներգրավման հետ, հիմքում դրված է լինելու էֆեկտիվ կառավարումը և ծախսագրումը այն գումարների, որոնք որ կամա թե ակամա քաղաքը ամեն օր, ամեն տարի ծախսում է այդ ուղղությամբ, ձևավորել նոր մոտեցումներ, որպեսզի հնարավոր լինի ունենալ ավելի էֆեկտիվ ֆինանսների կառավարում։